Filipinderi Maira Khalak Manila-yum meknarkel en AMN Filipinderi banaktsyunneri nait yerkum teghakayvats American razmabazayi herranakarneri veraberial. Filipinderi harafum Amerikatsi zinvorner kan sksats 2001 tvakanits, inch'e hakasakan en kalvum AMN-i nakhkin gaghutayin petutyan bnakchutyan kogmits. 1991 tvakanin Filipinderi senata kogmer kvyarkel American razmabazanere phakelu veraberial orenkin, aveli ush 1999-in orenk'e veranayvel er yev Amerikatsi zinvornerin artonutyunner eyin tervel zhamanakavor aysolutyunner unenalu veraberial. Հատկապես երկրի հարավային հատվածները, որտեղ Ալ-Քաիդայի հետամագործակցող սինյալ խմբավորումներ կան։ Նշենք նաև, որ վերջին տարիներին հարավ-չինական ծովում աճող լարվածության պատճառով տարածաշրջանի մի շարք պետություններ վերանայում են ամերիկյան բանակին տարածք տրամադրելու հարցը։ Վերջին 4 ամիսների ընթացքում 6 հետազոտողներ բնակվել են Հավայեն կղզիների 2438 մետր բարձրություն ունեցող ակտիվ հրաբխային սարում, հասկանալու համար, թե ինչպիսի սնունդ է անհրաժեշտ տիեզերագնացներին Մարս մոլորակում։ Հրաբուխը, որը վերջին անգամ ժայթքել է 1984 թվականին, ոչնչացրել է տարածքի բուսական և կենդանական աշխարհը։ Հետազոտողները ողջ 4 ամիսների ընթացքում տիեզերագնացի համազգեստ են կրել և ծնվել պահածոներով, որոնք սովորաբար օգտագործում են տիեզերագնացների կողմից։ Հետազոտության արդյունքների ամփոփումից հետո առաջիկա ամիսների ընթացքում ներկայացվելու են տիեզերագնացների համար երկարաժամկետ պահածոյացված սննդակարգը։ ԱՄՆ-ի Ջորջիա նահանգի Ատլանտա քաղաքի մանկական հիվանդանոցներից մեկում 15-ամյա Anthony Stokes-ին մերժել էին սրտի փոխպատվաստման վիրահատություն իրականացնել։ Նրա ծնողները դիմել էին մամուլի միջոցներին, պնդելով, թե այս որոշումը կայացվել է պատանու ոչ պատշաճ կերպով բժիշկների խորհուրդներին հետևելու արդյունքում։ Պատմությունը լայն արձագանք է ստացել ի սկզբանե առցանց և ապա հեռուստալրագրողների շրջանում, ինչը և պատճառ է հանդիսացել տղային փոխպատվաստման ցուցակում վերստին ներգրավելու համար։